ունեն։ Ձեզ պիտի միանա։ Այո։ Համազասպ մի քիչ համազուսպ եղի։ Հա։ Գնանք։ Գնացինք։ Գնանք ընկեր Մարի։ Արամ, հելնում եմ։ Չես հա տալի հարցեր։ Հելնեմ։ Հելնեմ։ Մինչև վերջ ուղիղ գնացեք, հետո կզանգեմ կդիմավորեմ ձեզ աստիճաններով ներքև։ Հա, հստակից ձախ։ Մերսի շատ։ Հա։ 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 Բայց ինչի՞ եք դուք 100 օր ընտրել այդ երեք բանի համար։ Էդի մի շաբաթում կարա կանեք։ Չենք կարա։ Խի՞։ Հեսա բերեց։ 100 օրը նրա համար է, որ հասցնենք անենք։ Մենք էդի լուրջ ուսումնասիրել ենք։ Երկու բան չի, երեք բան է։ Հետո հարցը հետևյալն է։ Նկատի ունեք երկու օրենք։ Հա։ Հա, մի հատ սահմանադրության փոփոխությունն է, մի հատ է ընտրական օրենսգրքի։ Հա։ 3 կետ։ Բայց այդտեղ հարցը նրանում է, որ դու սկզբում պետք է կառավարություն ձևավորես, հետո ծրագիր ներկայացնես, հետո օրենքները բերես ընդունես, հետո պետք է էդի նախագահը ստորագրի։ Այդ սաղ պրոցեսները հաշվել ենք մենք, ասենք բան ունենք, ժամանակացույցով փաստաթուղթ ունենք, կարելի ասել եկավ կանգնեց 95 օր, հա, ի դեպ այդ 100 օրվա մեջ մտնում է, որ դու արտահերթ որ նշանակում ես 30-ից 45 օր հետո է այդ արտահերթը։ Այդ 100-ի մեջ էդ էլ է մտնում, այսինքն որ ասում եք մի շաբաթ, մի շաբաթում սենց տենս չես հասցնում։ Այո, հաշված օգոստոսի 2-ից, որտեվ օգոստոսի 2-ին է ձևավորվում իշխանություն, ոչ թե մեր ընտրվելուց։ Օգոստոսի 2-ից հաշված 100 օր։ Մենք հաշվել ենք 95 թե 96 օր է եկել։ Օգոստոսի 2-ից հաշված։ Հա, բա, որովհետև մենք մինչև այդ իշխանություն չունենք, մինչև այդ իշխանությունը եղել լինելու է ներկա իշխանությունները։ Հետո հենց լրացավ 95-96 օրեր, մենք կլորացրել ենք 100 օր, էլի։ Այդ 4 օրն էլ ոնց որ Իսկ հիմա որ 4%-ը հաղթարեք, չեք գնալու Որ չենք գնալու։ Պարլամենտ։ Բայց մեր ծրագիրը այնպես է, որ 4%-ը հաղթահարելով մենք հələ շանս ունենք այդ իրականացնելու։ Ոնց։ Հետևյալն է, որ եթե չստացվի, եթե մենք նորմալ տոկոս հավաքեցինք, պայմանական 4 չէ, 10 հավաքեցինք, ստացվեց։ Արի հələ 4-ով խոսենք։ 4-ով, լավ, եկեք 4-ով խոսենք։ Մենք 4% ենք հավաքել, ու միևնույն ժամանակ եղած իշխանությունն ու ոչ մի ուժ 50% չի հավաքել։ Չունի 50%։ Այսինքն մեզնից է կախված ով է իշխանությունը։ Այսինքն կամ իրանց տրամաբանությամբ սրան պիտի տան, կամ նրան պիտի տանք, լինի իշխանություն, մենք այտենց հարց չունենք, մենք ոչ մեկի չենք տալու։ Մենք ասելու ենք ժողովուրդ։ Եկել լինի երկրորդ փուլ։ Հա, կլինի երկրորդ փուլ, կլինի, բայց այստեղ հարցը հետևյալն է, որ կարա չլինի ինչի։ Գոնե ասենք ընդդիմության տեսանկյունից, որոնք մի հատ օրակարգ են հայտարարում, տիպը Նիկոլը պետք է հետա, որ երկիրը դզվի, մենք ասում ենք 100% Նիկոլը գնում է, բայց ոչ թե դուք եք գալի, որ երկիրը դզվի, այլ այս մեր փոփոխությունները անում ենք, նոր ընտրություն ենք նշանակում, գալի մասնակցում եք, ոնց որ բոլորը։ Հա, այդ ժամանակ կլինի երկրորդ փուլ։ Չի լինի։ Եթե մենք այդ ժամանակ այս մեր եղած վիճակով կարացել ենք անցնենք, սենց ասեմ, հա, կա հավանականություն, որ կլինի, հա, կա հավանականություն, որ Սամվել Կարապետյանը պայման, չէ, մենք կարող կոալիցիա կազմենք, չլինի։ Բայց ասում եք չենք կազմում։ Կազմում ենք, բայց դա մենակ մեր վարչապետն է, մեր ծրագիրը, իրանք ոչ մի բանի հետ գործ չունեն։ Ձեզ պետք է միանա։ Այո։ Համազասպ մի քիչ համազուսպ եղի։ Հա։ Գնանք։ Գնացինք։ Նայ, իմ մեջ բան շարժեց, քո մեջ չգիտեմ բան շարժեց։ Պարզ է, որ ես չեմ գնալու իրան ընտրեմ, բայց հաստատեցի որպես էֆեկտ։ Նո, աշխատող բան է։ Մնացածը սա սենց լավազված համարյա նույն համասար մարսան է։ Ինչ որ բանով տարբերվի թե չէ։ Իսկ սա որտեղ թափան։ Բաղիս կար կյանքը։ Իմ վիճակը այն է, որ ինձ մորթած պահեցին ամեն անկյունից ու ամեն ձևից։ Երևի մենակ ասենք Լուսավոր Հայաստանը չի ինձ ինչ-որ ձև փորձել քաշի։ Մենակ, չգիտեմ խի, բայց ասենք տենց բոլորով ցուցակով կարա զգաս, չգիտեմ, կորստական աշխատանքներից սկսած, վերջացրած ինչ-որ տենց իմ պրոյեկտին ինչ որ հետագայում ինչ որ մի բան վերջապես շարժելու սենց առաջարկներով, ընդհանուր դաժե ԿՊ-ից։ Բայց ինչ ստեղծագործական մասնակցություն են ակնկալում, թե քաղաքական թիմի անդամ լինել։ Համ թիմի անդամ լինել են ակնկալում, համ ինչ որ չափով ոնց որ կոպիտ ասած այդ քարոզչության մեքենայի մի մասը դառնալ, ոնց որ ինձ այս բուն պրոցեսը ինձ ավելի ջղայնացրեց, ճիշտ ասած, քան այն վիճակները, որ ես փորձում եի հանգստացնել, ոչ մի ձևի չմասնակցեի այս ամեն ինչի մեջ, որովհետև всё-таки թեման այդ չի, թեման այն է, որ ինչ հետաքրքիր բան կարանք անենք իրականում, որ այս բողոքի ձայնը արտահայտվի։ Ես գիտեմ, որ ես որպես խոսացող գլուխ ինչ որ միտեղ կամ որպես անձնավորություն կամ ինչ որ մի բան փոխեմ, ինձ շատ մարդ համ ճանաչում է, համ չի ճանաչում, մյուս կողմից էլ այն պահը կա, որ կուզենայի դա անելուց տենց մի քիչ ավելի խորը մտածված քայլերով դա արվեր, քան առասարակ ոնց որ մինչև էս արել ենք էլ երկուսս էլ նույն քվեի փորձն էլ ունենք, ուրիշ բաների միջով էլ ենք անցել լիքը քաղաքացիական, հասկանում ես հաստատ ինչի մասին եմ, դու այն ստանդարտ եթե խաղով ենք խաղալու, կարանք չխաղանք, բայց եթե ինչ որ հետաքրքիր բան ենք ուզում անենք, որ այս 21-ի բաները խաղից կոտրվի, պետք չի խաղալ, հա, հա։ 21-ի խաղից պետք չի խաղալ։ Փաստացի այս հանդիպումը դրսևորումն է նրա, ինչ որ մենք ասում ենք, որ ախպեր մի զզվեցրեք քաղաքացիներին, որովհետև այդ զզված մարդիկ դառնալու են բոլորին դեմ, նես չի որ դուք զզվեցնում եք, ձեր կողմից են դառնալու։ Մի արեք այդ ձեր։ Շատ լավ, թազա գործ, հա։ Կարո դուք ես բոլորին դեմ շապիկ եմ նվիրեց։ Հա։ Ես նայում ես։ BMW բոլորին մինչև վերջ։ Բոլորին մինչև վերջ դեմ։ Մինչև վերջ։ Որպես սկսնակ քաղաքական գործիչ լավ էր։ Կարող ընտրեք։ Վերջը լավ է, սկիզբը սարի մոտ լավն է։ Լավ ա եղել։ Արի ես հնարավորինս ստրուկտուրիզացված կամ։ Ես շատ խառը բան ասացի, գիտեմ, բայց Չէ, հա, արխեն, ընդ որում շատ տեխնիկական եմ էլի խոսալու, քաղաքական արժեքային գաղափարական այս բանի մի կողմ դնում։ Հա։ Ինչ ունենք մենք, մենք ունենք մի հատ փոքր մոբիլ շտաբ, այդտեղից գալիս է արդեն ոնց որ տարբեր արդեն իսկ մտածված ֆորմատները, ինչ որ մենք անում ենք, եւ այն նապրյակը, որ մեզ հələ էլի ա պետք բաներ մտածել, ինչ որ պետք է արվի։ Անցողիկը 1:4 է, չէ՞։ Հա։ Այդ քանի ձայն էր գալիս։ Լսի, մասնակցությունից է դա իրականում կախված։ Ես կանխատեսում եմ, որ դա մոտավորապես 48-ից 55,000 ձայն ա լինելու։ 2 միլիոն 550 հազար իրավունք ունեցող էր։ Հա։ Մասնակցել են միլիոն 271 հազարի կարգի 2 միլիոն 550 հազար իրավունք ունեցողից։ Դա 50% մասնակցություն է մոտավորապես։ Իսկ 20-ից 25 տարեկանները քանի հոգին են, գիտես մոտավորապես։ Կամ այդ սեգմենտը։ Քանի հազար է, 18-25-ը 200 քանի հազար է։ Իսկ անցած ընտրություններից 200 քանի հազար էլ թազա ընտրող կա։ Հա։ Փաստացի։ Հա։ Իրանց հետ իմ կարծիքով շատ քիչ մարդ է աշխատում։ Ընդհանրապես գրեթե չեն աշխատում։ Ու 200,000-ը քիչ թիվ չի, էլի, հատկապես առաջին ընտրություն գնացողների։ Նա երբ որ մենք աշխատում ենք 5-6 ընտրություն իր կյանքում տեսած մարդու հետ, դու էլ անգիր գիտես, ասենք, անհնար է իր հետ գրեթե համարյա բան պայմանավորվել է։ Ինքը այնքան այդ անգաժառվել այդ պրոցեսների մեջ այնքան այդվել անցել, որ դու իրան պետք է նախ եւ առաջ համոզես ինչա տեղի ունեցել են 5 ընտրությունների ընթացքում, հետո նոր սկսես քիչ շատից համոզել, թե դու ինչ ես ուզում հիմա ստանաս ու ինչ կարող է ստացվի։ Բավականին շատ ավելի բարդ պրոցես է, էլի։ Բացենք։ Բայց հազար ներողություն, մեկ է աշխատելաոճի մասով ասեմ, ոնց որ բան ենք անում, որոշումները կայացվում է դինամիկ, ստեղ հիմնականում, անկախ նրանից մարդը ինչքան կարևոր է, ոնց որ կարան հենց լինի, որ եթե դու ստեղ չես, ոչ մեկ չի նստում սպասի, որ դու գաս քո հեղինակավոր խոսքը ասես, լիքը հա, լիքը պրոցես կա, որ ասենք բան, ես պրոստը կուրսի չեմ, որ այդ ֆրոնտներով առաջ են մարդիկ գնում, աշխատանքը ստեղ է, ստեղ ենք կազմակերպվում, հա, կա խմբեր, որտեղ գրվում է ինչ է արվում, խոսվում եւ այլն, կարևոր ժողովները ինչ ենք հավաքվում, որոշենք, բայց կոպիտ ասած սենց է, մեծ ազդեցությունը հատկացվող մեծ ժամանակից է գալի, դա աշխատելու կանոնը, ինքը կարող է մի քիչ բառադի է, մի քիչ էս է, մի քիչ էն է, բայց տենց է։ Ընդհանրապես խնդիր չկա, այն քո ասածի առումով էլ կարամ ասեմ, որ բնականաբար հարգելով բոլոր մարդկանց արածը, ես էլ կարայի քիչ 20 օր առաջ այդտեղ լինեի, 20 օր առաջ չեմ եղել։ Հիմա ասենք մարդիկ ինչ արել են, ինչ պրոցեսի մեջ են մտել, հիմա դա հարգվում է ու միտքն է այդտեղից կպտել, ոչ թե ինչ որ հիմա փորձել սրայից բաներ հորինել, էլի։ Հələ չսկսեք, հələ չսկսեք, ես Ուր է այդ բան։ Սպարտակ, Արամ կամ Հայկ, չէ՞, ես իմ կարծիքն եմ ասում, այս պարագայում բան առնելու, ունենալով Նինա, մեր բանը ավելի քիչ ենք օգտագործում։ Նայ, դու մեզ չես չպետք է համոզես, որ Չէ, չէ, որտեղ համոզելու հարց չկա։ Արի եւ չխանգարենք, ապր բան եմ ասում։ Խոսքս լսեմ, հետո ասա։ Ասա, պրոստը պետք է մոտեցեմ։ Չէ, նայեք, հիմա հարցը սենց է։ Ես խեմ էդի ասում, որ սա միտքը հասկանաք էլի, պատկերացնեք ինչ ունենում է ստանում։ Հիմա իմաստը նրա մեջ է, որ եթե Նինան ալնում, ինքը լոկոմոտիվ է դառնում իրականում, полезный լոկոմոտիվ, ԿՊԴ-ն ուժեղ առնելու։ Ես ոնց որ ստեղ եմ ֆուլ բաց ու ազնիվ ձեր այդ քննարկումների մեջ, որ լագիշնի բան ասի, կանում եմ, խոսքի հետ եմ, Էջմիածնից ավտոբուս եմ բերում, եթե մեզ կծառայի։ Տենց էլ մեկը ես պատրաստ եմ հետո նորմալ սահմանադրության վրա լիքը ջանք դնեմ։ Եթե մի կետ էլա ֆուլ համաձայն չելա, տեսել եք էլի ոնց եմ, կգամ կասեմ, այդ մի կետը չեմ տեղավորվում։ Ինչին համաձայն էլա, ձեզնից ուժեղ կկպնեմ, կսկսեմ տանեմ։ Ես հավես ունեմ ձեր հետ գործ անեմ ու մանավանդ Նինայի ջանքից հետո էլ ոնց որ դե իմ հոգում որոշակի պարտք ավելանա։ Բայց դա չի նշանակում, որ ոնց որ գալու եք տակ, էդ համ անեմ, էլի։ Ոնց որ ես պետք է ընդունեմ, ես մենակ իմ մասով եմ ասում, այսինքն եթե այն ձերի գիծը դուրս չի գալի, ձեզ համոզեմ դուրս չի գալի կամ դուք ինձ հակառակ իտոգի գանք։ Պետք է կանենք։ Նույնը մոտավոր Հայկոն է այդ թեմայով, ինքն էլ իր սահմանադրության պատկերացումներն ունի ու այս ընթացքում ես տեսել եմ, որ մենք ձերի անկյունները հարթացնելով կարանք գանք մի հատ այնց իտոգի, որ իրար հետ գործ անենք։ Երկու հատ նպատակ ունենք, մեկը բոլորին դեմ եմ նա, մեկը այդ ձեր ասածը, չէ՞։ Երկուսն էլ սրտանց ուզում ենք։ Երկուսի ստացվելու ձևն է մի հատ ձև է։ Սրտանց դրան կպտելը։ Հիմա ես ինչ կարայի առաջարկեի որպես իշխան, առաջարկել եմ։ Ես ջոգում եմ, որ այս սահմանադրությունը ընդունելի չի։ Իմ հետ է շփվել եք, տեսել եք, որ լագիշնի բանը միշտ ընդունում եմ։ Ես, քանի որ այս ճամփեն ձեր հետ եմ անդրել, ձեր հետ եմ քննարկելու, ոնց դզենք։ Հաջողությունից հետո իրար ճիպոտով լարենք, իրար ցրել հնարավոր չի լինելու, որովհետև ոնց որ կա նալատկա եղած թիմ, որը ինչ որ վստահություն է կառուցել եւ այլն եւ այլն։ Այսինքն սենց տենես քաղաքական դաշտի երկնակամարում ստեղից ծագած քաղաքական դեմոկրատական միավոր մնալու է։ Ելակ ուտեմ ապե։ Խանգարեմ։ Մեծ կարող է իմիջայլոց բան ասեմ նոր։ ԿՀ-ից էին զանգել։ ԿՀ-ից։ Չասես խնդիր կա։ Չէ, ընդհանուր առմամբ ասել շատ թույն ա եղել ձեր փաթեթը, ամենալավ փաթեթն ա եղել։ Ո՞ր։ Հա, մեզ տենց ասես, մետրո ասում զարմացել ենք։ Դա քեզ է այս շնորհ։ Առաջին անգամ եք ասում։ Պետրոսը քեզ բան կոմպլիմենտ անում, բա։ Ասում ես, բան չկար, ասում եմ, շատ շնորհակալ եմ, համ ճիշտ դասավորած բան։ Ուրիշները ասում ես, խառը բերում են, պետք է։ Ո՞վ է դասավորել ֆիքս։ Էս սա քեզ է շնորհավորում։ 1000 կոնկրետ ես ուզում եմ Նինան լինի թեկնածուն, ասենք։ 37։